Shakespeare-ian amenabets terasana. Այսպես հնչեցրի իր բեմից, սիրելի վարպետ, ու չիմացար, որ մարգարեաբար ասացիր ինքդ քո մասին. Արվեստասեր, այս հոծ բազմությունը, այսօր հրաժեշտ է տալիս Սովետական Միության ժողովրդական արտիստ Վահրամ Փափազյանին. Սիրելի վարպետ, քո վառ անունը միշտ անմահ կմնա քո ծնող ժողովրդի սրտում, հայ արվեստի պատմության ոսկետար էջերում. Thank you.